Ոստիկանությունը դատախազության ցուցումով լրատվամիջոցներում տեղ գտած հրապարակումների հիման վրա հետաքննություն է սկսել։ Պատգամավոր Ռուբիկ Հակոբյանի կողմից լրագրող Վահե Մակարյանին հարվածելու միջադեպի վերաբերյալ նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ 10-օրյա ժամկետում պետք է որոշում կայացվի քրեական գործ հարուցելու կամ չհարուցելու վերաբերյալ։ Ռուբիկ Հակոբյանն այսօր ազգային ժողովում մինչև նիստի աշխատանքների մեկնարկը հայտարարություն արեց իր և հրապարակ թերթի լրագրող Վահե Մակարյանի միջև երեք տեղի ունեցած միջադեպի մասին։ Հակոբյանը մասնավորապես ներողություն խնդրեց, սակայն ոչ թե լրագրողից, այլ խորհրդարանից, որ միջադեպը ազգային ժողովի մասին ոչ դրական գնահատականների առիթ է տվել։ Սա եմ զգում, որ այդ պատճառով որոշ կայքեջեր, սոցիալական ցանցեր ոչ դրական գնահատական են տվել խորհրդարանին, այս խորհրդարանին ոչ արիր միջադեպի համար։ Բայց նաև ուզում եմ ասել, որ ես մյուս կողմը այդ միջադեպի լրագրող չի եղել, եղել է խուլիգան, որի հետագա գործունեությունը փորձել եմ կանխել։ Հակոբյանն իր հայտարարության մեջ փաստացի չհերքեց բռնության փաստը, բայց խորհուրդ տվեց մյուս կողմի վարկը ևս քննել։ Արգերի լրատվական դաշտ, ճիշտ է կանոն, որ դուք քննադատում եք բռնությունը, բայց ես կխնդրեի նաև, որ այն լրագրողները, որոնք պատվեր են կատարում թերթի գլխավոր խմբագրի, մի քիչ ուսումնասիրեք, նրանք իրավունք ունեն լրագրություն, լրագրությամբ զբաղվել։ Բարձր եմ գնահատում լրագրությունը, շատ նախանձախնդիր եմ այդ ոլորտի նկատմամբ և կուզենամ, որ այդ դաշտում լինեն իսկապես լրագրողներ, ոչ թե բանսարկու տգետ անձեր։ Արձագանքելով պատգամավորի այս ելույթին լրագրող Վահե Մակարյանն ասաց. Ոչ մի գնահատական չունեմ, ինքը ներողություն է խնդրել ընդամենը խորհրդարանից իր մասնակցության միջադեպի համար, բայց ոչ նրա համար, որ ինքը ինձ համոզելով խաբերությամբ տարել էր տեսախցիկներից ու մասնակցածներից դուրս տեղ զրուցելու նպատակով և խաբել չի զրուցելու հարվածել էին։ Դրա համար ինքը ներողություն չի խնդրել։ Ես չգիտեմ իմ որ հետագա գործողությունը պետք է կանխես ու չգիտեմ խուլիգանական արարքը որն է պատգամավորին հարց տալը, օրինակ դաշնակցության գաղափարախոսության մասին, թե լրագրողին խաբերությամբ տանել ու հարվածելը։ Թող հասարակությունը գնահատի դրա խուլիգանական արարքը որն է այստեղ։ Իսկ ինչ վերաբերում է իմ լրագրող լինել չլինելուն, իմ գիտեմ տգետ լինել չլինելուն, ապա իմ գործունեությունը 4-5 տարի է հանրության ուշադրության կենտրոնում է, բոլորը կարող են կարդալ թե այսօրվա, թե մինչ այդ այս 4 տարիների իմ հոդվածները և իրենց գնահատականը տալ։ Ենթադրաբար Էթիկայի հանձնաժողով նվազագույնը այդ կներկայացվի։ 9 լրագրողական կազմակերպություններ այսօր հայտարարություն են տարածել պահանջելով ազգային ժողովի Էթիկայի հարցերով ժամանակավոր հանձնաժողովից քննել այս միջադեպում պատգամավորի դրսևորած վարկագիծը և հրապարակել իր եզրակացությունը։ Սա առաջին դեպքը չէ, երբ քաղաքական գործիչները բարձրաստիճան պաշտոնյաներն ու հայտնի այլ անձինք կորցնում են ինքնատիրապետումն անհաջող հարցեր լսելիս և թույլ են տալիս իրենց զբաղեցրած դիրքին ոչ արիր արարքներ, նշում են հայտարարության հեղինակները, պահանջելով պատգամավոր Ռուբիկ Հակոբյանից անհապաղ ներողություն խնդրել լրագրող Վահե Մակարյանից և ապագայում բացառել լրագրողների նկատմամբ բռնություն կիրառելն ու անվայել պահվածք դրսևորելը։ Ես համարում եմ, որ ոչ երեկվա, ոչ էլ այսօրվա հիմնավորումները կամ բացատրությունները Ռուբիկ Հակոբյանի մեղմ ասած համբուրից չեն։ Եվ ինչ էլ որ, ինչ հարց էլ որ եղած լինի, ինչ նույնիսկ սադրանք եղած լինի, դա հիմք չի տալիս, որպեսի քաղաքական գործիչը, անցյալում լրագրողը, դիվանագետը անցյալում, իսկ հիմա քաղաքական գործիչը և պատգամավորը բռուցներին ազատություն տար։ Եվ այդ ներողությունը, որը որ ինքը այսօր հնչեցրել է, կարծում որ պետք է շարունակություն ունենա և այն ու ամենայնիվ ինքը լրագրողից ներողություն խնդրի, որովհետև առաջին հերթին ինք իրան է վիրավորել և բռնության ենթարկել։